ընդհանուր առմամբ, անկախ Սահմանադրական դատարանի որոշումից, պատրաստ եք ի գիտություն ընդունել Սահմանադրական դատարանի որոշումը։ Եվ Սամվել Կարապետյանը առաջարկ էր արել ընդդիմադիր ուժերին համախմբել Նիկոլ Փաշինյանին հեռացնելու օրակարգով, արդյոք ԲՀԿ-ն միանում է այդ կոչին։ Պարոն Կարապետյանի կոչի մասին տեղեկացել ենք լրատվամիջոցներից, նախօրեին հնչեցված կոչի մասին, անկեղծորեն առ այս պահը առիթ չի եղել պարոն Ծառուկյանի հետ քննարկելու կոչի հետ կապված դիրքորոշում։ Ամենայն հարգանքով ենք վերաբերում, նախորդող ժամանակահատվածում էլ հետընտրական օրերի ընթացքում քաղաքական թիմերի անդամներով բավականին կոնստրուկտիվ ու կառուցողական քննարկումներ ունեցել ենք մի շարք ընդդիմադիր կուսակցությունների, այդ թվում նաև Ուժեղ Հայաստանի մեր գործընկերների հետ, ինչպես նաև տեսել եք վարչական դատարանում էլ նաև այլ ընդդիմադիր ուժերի իրավաբանների հետ համատեղ այսպես նախաձեռնություններով հանդես ենք եկել, սակայն կոնկրետ պարոն Կարապետյանի առաջարկած օրակարգի շուրջ համախմբվելու հարցի հետ կապված այս պահին դեռևս պաշտոնական դիրքորոշում չեմ կարող փոխանցել, որովհետև զբաղված էինք Սահմանադրական դատարանի հետ կապված այս հարցերով, բայց հարգանքով ենք վերաբերում պարոն Կարապետյանի առաջարկ։ Տեսեք, իրադարձություններից առաջ ընկնել չեմ ուզում, չեմ ցանկանում, սպասենք, ընդամենը 15-օրյա ժամկետում պետք է հարցը քննվի և արդյունքների մասին արդեն պոստֆակտում կկարողանանք խոսել։ Այնուամենայնիվ կրկնում եմ, որ այստեղ նպատակը բոլոր հնարավոր իրավական գործիքները օգտագործելով մարդկանց ընտրելու իրավունքի վերականգնումն է։ Մեր նպատակն ու ցանկությունը դա է։ Տեղեկություններ կան, որ քաղաքապետարանի կողմից Գագիկ Ծառուկյանին պատկանող Մուլտիվելնիս ընկերությանը ծանուցում է ուղարկվել կնքված կառուցապատման իրավունքի պայմանագրից հրաժարվելու մասին։ Խնդրում եմ կասեք, այդ տեղեկությունները համապատասխանում են իրականությանը, ինչի մասին է խոսքը և ինչ են պատրաստվում անել Ծառուկյանները։ Տեսեք, շատ մանրամասնորեն իրավական մանրամասներին չեմ տիրապետում, որովհետև Մուլտիվելնեսը հավատարմագրային կառավարման հանձնված բիզնեսներից մեկն է, որտեղ պարոն Ծառուկյանը բաժնեմասեր ունի, բայց այո, տեղյակ եմ, որ Երևանի քաղաքապետարանի կողմից պայմանագիրը միակողմանի լուծարելու վերաբերյալ ծանուցագիր են ստացել, այդ տարածքը վարձակալությամբ է տրված Մուլտիգրուպ կոնցեռնին մինչև 2065 թվականը և առանց որևէ հիմնավորում ներկայացնելու Երևանի քաղաքապետարանը այսպես սեփական քմահաճույքով որոշել է միակողմանի լուծել պայմանագիրը մեկ ամիս շուտ այդ մասին տեղեկացնելով Մուլտիգրուպ կոնցեռնին, իրավաբանները իրենց առարկությունները արդեն իսկ ներկայացրել են և բնականաբար, ինչպես ցանկացած այլ դեպքում, այս դեպքում ևս բնականաբար մենք գնալու ենք իրավական ճանապարհով, որովհետև հասկանալի է, որ մինչև 2065 թվականը ունենալով վարձակալության պայմանագիր, երբ մեկ գիշերում նման որոշում է կայացվում, հասկանալի է, որ սա ընդամենը քաղաքական կոմպոնենտ է իր մեջ պարունակում և հերթական անգամ իշխանությունները իրենց ձեռքի տակ ունեցած վարչական ռեսուրսներն ու լծակները փորձում են որպես մահակ օգտագործել։ Սա իմ գնահատականն է, բայց առաջիկայում իրավաբանները ավելի հստակ հարցի հետ կապված դիրքորոշում կներկայացնեն։ Դատարան հնարավոր է դատարանում վիճարկեք։ Բնականաբար, քանի որ բացարձակ հիմնազուրկ է այդ ծանուցագիրը, իրավաբանները արդեն համապատասխան գործընթացը կիրականացնեն օրենքի շրջանակներում, սակայն Մուլտիգրուպ կոնցեռնի տասնյակ ընկերություններում են այս օրերին տարատեսակ հարկային ստուգումներ, այսպես որոշակի գործընթացներ տեղի ունենում։ Մուլտիվելնեսը միակը չէ Մուլտիգրուպ կոնցեռնի կազմում ընդգրկված ընկերություններից, որտեղ յուրաքանչյուր օր որոշակի գործողություններ են տեղի ունենում։